Հենց այս պահին բոլորիս է վերաբերվում։ Մասնավորապես աղբահանության խնդրին, աղբի ոչնչացման խնդրին։ Մի քանի օր առաջ վառել են աղբանոցը, այսպես ասած, Սովետաշենի, ու բոլորս կրակն ենք ընկել։ Կոնկրետ կրակն ենք ընկել։ Ուղիղ իմաստով։ Այո, ուղիղ իմաստով կրակն ենք ընկել, բոլորդ էլ շփվում եք մարդկանց հետ, իմ շրջապատում էլ մոտակա մի քանի օրը բոլորը ինչ որ գլխացավեր, անհասկանալի սրտխառնոցներ, որևէ ձևով չպատճառաբանված։ Այսինքն մենք այս ոլորտում լրջագույն խնդիր ունենք, ինչպես պարոն Սարգսյանը իր խոսքի սկզբնամասում արձանագրեց, խնդրի արձանագրում, այնուհետև լուծման մոդել։ Իսկ լուծման մոդելը ըստ իս հետևյալն է, որ մենք պետք է ունենանք աղբի վերամշակման գործարաններ ըստ տարածաշրջանների։ Ну, դե Երևան քաղաքը բնականաբար մեծ է, ավելի մեծ գործարան և մարզային արդեն Հայաստանի բոլոր մնացած 10 մարզերով առանձին աղբի վերամշակման գործարաններ։ Ընդհուպ մենք կարող ենք նաև սահմանային, մեր սահմանային հատվածներում, մասնավորապես Պարսկաստանի ու Վրաստանի հետ սահմաններին կառուցել ավելի մեծ գործարան, որը որ աղբի վերամշակման, և կարող ենք Վրաստանից ներմուծել աղբ կամ նույնը անել Պարսկաստանից, որովհետև միջազգային փորձը կա, մասնավորապես Եվրոպայում Շվեդիան, եթե չեմ սխալվում, ինքը համարվում է աղբ ներմուծող երկրներից մեկը։ Դե աղբի վերամշակումը ինքը տալիս է երկրորդային հումք, երկրորդային հումքը մասնավորապես մակուլատուրա, ապակի, եթե չեմ սխալվում, նաև վերամշակման տեսակներ կան, որոնք որ բերում են նավթամթերք և այլն, և այլն։ Այսքանը, շնորհակալություն։